Պարոն Հովանեսյան, այսօր մի թեկնածուին ենք քվեարկելու ազգային ժողովը եւ ընդդիմությունը վերապահումներ ունի ձեր առաջադրած թեկնածուի հետ կապված, մասնավորապես Արամ Վարդևանյանը նշեց, որ իր վերապահումները կախված են եւ մասնագիտական առումով, եւ նաեւ քաղաքական առումով, որ Քրիստինե Գրիգորյանը հանդիսանում է քաղաքացիական պայմանագիր կուսակցության, նա փոխնախարար է եղել, թիմի անդամ է եղել, այս ինչպես կմեկնաբանեք այս ընդդիմախոսությունը։ Դնախ ես խորհրդարանական ընդդիմության հիմնավորումներին այս պահին եւ նաեւ սրան բազմաթիվ այլ դեպքերում այլևս հնարավոր չի լուրջ վերաբերվել, որովհետեւ ըստ էության որևէ հիմնավոր փաստարկ չի բերվում, ասել որ մեր իշխանության օրոք Քրիստինե Գրիգորյանը եղել է փոխնախարար, դա առնվազն լուրջ չէ, որովհետեւ Տիկին Գրիգորյանը ունի բավականին բարձր մասնագիտական որակներ։ Տիկին Գրիգորյանը աշխատել է պետական կառավարման համակարգում դեռևս հեղափոխությունից առաջ էլ, ըստ էության, չի հանդիսանում կուսակցության անդամ, այո, եղել է փոխնախարար եւ աշխատել է իր մասնագիտական տիրույթում, չտալով երբևէ քաղաքական գնահատականները, չլինելով, այսպես ասած, քաղաքական կյանքի մի մասը, եւ այս իմաստով էլ ես կարծում եմ մենք շատ լավ թեկնածու ենք առաջադրել, ում ողջունել են եւ միջազգային կառույցի մեր գործընկերները, եւ հասարակական կազմակերպությունների հայաստանյան արդեն ներկայացուցիչները, բազմաթիվ իրապես մասնագետներ, եւ ոչ թե չենք հենվել այն մարդկանց կարծիքների վրա, որոնք որ երկար տարիներ Հայաստանում ունեցել են մասնագետի անուն, բայց ըստ էության դա պարզապես, այսպես ասած, միայն անուն են ունեցել եւ վերջ, եւ դրա տակ չեն եղել որևէ մասնագիտական ունակություններ կամ նրանց հաջողությունները երբևէ պայմանավորված չի եղել մասնագիտական ունակություններով։ Պարոն Վարդևանյանը Քոչյանի փաստաբանն է այդքանը, եւ փաստաբանությունը ըստ էության շարունակում է նաեւ ազգային ժողովում, եւ դրա համար այդ որակումներին չեմ կարողանում կներեք լուրջ վերաբերեմ, որովհետեւ այսօրվա ընդդիմությունը, ով ամեն ինչ արել է, որ Հայաստանում չլինեն մարդու իրավունքներ եւ ընդհուպ չլինեն մարդիկ, հիմա եկել են խոսում են մարդու իրավունքներից։ Այսինքն մենք խոսում ենք մի նախկին իշխանության մասին, ովքեր Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքի փողոցներում մարդիկ են սպանել, տներն են ձեռքներից խլել եւ լիքը այլ բաներ։ Եվ ելի եմ կրկնում, արել են ամեն ինչ, որ չլինեն մարդու իրավունքներ եւ անգամ չլինեն մարդիկ, եւ հիմա նրանց ցանկացած որակում կներեք, բայց լուրջ չէ, եւ մեր կողմից էլ մեր ժամանակը կարող ենք ավելի օգտակար բաների վրա ծախսել, իմ կարծիքով։ Տիկին Գրիգորյանը շատ լավ թեկնածու է, քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը բավականին երկար մտորումներից հետո կանգ է առել Տիկին Գրիգորյանի թեկնածության վրա, ելնելով նրա եւ արժեքներից եւ մասնագիտական ունակություններից։ Պարոն Հովանեսյան, իսկ Ամա Թաթոյանի աշխատանքը ընդդիմությունը շատ բարձր է գնահատում, ուզեի անդրադառնալ եւ ձեր գնահատականը հնչեցնեք պարոն Թաթոյանի աշխատանքի հետ կապված, եւ մի հավելում երկրորդ հարցը որպես, մենք նկատել ենք, որ մի պաշտոնը ստեղծվելուց ի վեր պարոն Թաթոյանը առաջին մարդու իրավունքների պաշտպանն է, ով պաշտոնավարել է ամբողջ ժամանակահատվածը, հրաժարականի դիմում չի ներկայացրել, իսկ մյուս թեկնածուին հետո հայտարարին իրենց հրաժարականից է, որ ճնշումների ներքո են այդ հրաժարականները տվել, կուզեի դուք գնահատական տայք և անդրադառնայք, հնարավոր մի դեպք ստացվի, մի իրավիճակ ստացվի, որ Տիկին Գրիգորյանը այսօր լինելով ձեր թեկնածուն, վաղը արժանանա ձեր կողմից քննադատության, ինչպես եղել է նախորդ իշխանությունների ժամանակ, երբ իրենց առաջադրած թեկնածուները իրենց դեմ են դուրս եկել, իրենց կողմից ճնշումների արդյունքում դուրս են եկել աշխատանքից, հնարավոր մի իրավիճակ, որը կրկնվի արդեն Տիկին Գրիգորյանի դեպքում։ Տեսեք, այստեղ շատ կարևոր մի նրբություն կա ձեր հարցի մեջ, երբ որ ասում եք նախկին միպերը դուրս են եկել նախկին իշխանությունների դեմ, ես դրա հետ լրիվ համաձայն եմ, բայց ասելով, այս պրոցեսը նկարագրելով, մենք պետք է հասկանանք, թե նախկին միպերը ինչի դեմ էին դուրս եկել։ Դուրս են եկել անօրինականությունների, դուրս են եկել մարդու իրավունքների խախտումների, զանգվածային երևույթների դեմ, ինչի պատճառով են նրանց պարզապես հանել են, որովհետև նախկին իշխանություններին պետք չի եղել միպ, ովը կպաշտպանի մարդու իրավունքները, եւ այստեղ է ծնվել հակասությունը նախկին իշխանությունների եւ մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտի միջեւ։ Այսօր նման հակասություն մեր միջեւ չի կարող լինել։ Այսօր մեր միջև հակասությունները կամ քննարկումները, հա, ՄԻՊ ինստիտուտի շուրջ հիմնական նրա մասին են, որ ՄԻՊ կառույցը
չդիտարկվի որպես օրինակ անդիմադիր կառույց։ ՄԻԲ կառույցը չի կարող դիտարկվել մի կառույց, որը որ դեմ է գնում պետական քաղաքականությանը, որովհետև մենք հասկանում ենք, չէ՞, որ ՄԻԲ-ը ընդհանուր պետական ապարատի մի մասն է կազմում, մի շատ կարևոր բաղադրիչն է կազմում եւ շատ կարևոր առաքելություն ունի մանավանդ այսօր միջազգային ացիաններում մեր խնդիրները բարձրաձայնելու իմաստով, երկրի ներսում մի շարք խնդիրները բարձրաձայնելու էլ իմաստով, ինչու՞ չէ պետական կառույցների թերացումները բարձրաձայնելու իմաստով, բայց ոչ երբեք անդիմադիր կեցվածքից հանդես գալու իմաստով։ Ես որտեղ մտավախություն կա, որ որպես ձեր թիմի անդամ, այսպես ասած ձեր թեկնածու, հնարավոր է արդեն ձեր քաղաքական շահը սպասարկի, չլինի անդիմադիր, հա, եւ իրավունքներն անտեսվեն, բազմաթիվ խնդիրների առաջ կարող են կանգնել։ Տեսեք, փաստը միայն, որ Արման Թաթոյանը առաջին ՄԻԲ-ն է, ով պաշտոնավորել է մինչեւ իր պաշտոնավորման ավարտը, խոսում է նրա մասին, որ չի կարող լինել մեր իշխանության օրոք մի իրավիճակ, երբ որ մենք ռեպրեսիաների միջոցով կհասնենք օրինակ մարդու իրավունքների պաշտպանի հրաժարականին։ Այսինքն մենք հիշում ենք, չէ, ողջ ընթացքը եւ նաեւ մեր կողմից հնչած մի շարք կարծիքները պարոն Թաթոյանի տարբեր հայտարարությունների մասին, ես էլ եմ ոչ մեկ անգամ կարծիք հայտնել, որ պարոն Թաթոյանը երբեմն շեղվել է եւ տպավորություն է ստեղծվել, որ նրա հայտարարությունները ավելի շատ քաղաքական են, քան ապակաղաքական։ Եվ տպավորություն է ստեղծվել, որ ավելի շատ ընդդիմությանը գովերքող կամ ընդդիմությանը պաշտպանող եւ իշխանությանը, այսպես ասած, քննադատող հայտարարություններ են։ Ես հենց սրա մասին եմ խոսում, որ մարդու իրավունքների պաշտպանի կառույցը պետքա ընդհանուր պետական օրգանիզմի մի շատ կարևոր բաղկացուցիչ մասը լինի, որը չշեղվի պետական քաղաքականությունից։ Էլի եմ կրկնում, չխառնենք հանգարց պետական քաղաքականությունը կուսակցական քաղաքականության հետ։ Իսկ ինչ վերաբերում է հաջորդիվ, ինչ կլինի, մի գուցե Տիկին Գրիգորյան այն, այսինքն հիմա կարող է 100 հոգի, կարող է գալ 100 հատ նման վարկած, հա, առաջ քաշել, բայց ես էլի եմ կրկնում, մենք հիմնվել ենք Տիկին Գրիգորյանի մասնագիտական ունակությունների վրա, նրա արժեքների վրա, եւ մեր արժեքները նաեւ այդ թվում թույլ չեն տա երբեք, որպեսի նման սցենարով մենք առաջ շարժվենք եւ այսպես ասած գրպանային պաշտոնյաներ փորձենք, հա, մեզ համար ունենալ։ Սա նախորդ իշխանությունների գործելաոճն էր, որը որ մենք մերժել ենք արդեն 3.5 տարիա, բայց մենք ցավոք սրտի 3.5 տարիա տեսնում ենք, ոչ մարդիկ փորձում են մեզ մեղադրել են ամեն ինչում, ինչ որ արել են նախկինում։ Նման բան չի կարող լինել, մենք ամեն ինչ անելու ենք։ ՄԻԲ-ի անկախ աշխատանքը, անկախ նրանից, որ ձեր թեկնածուն է։ Մենք որպես օրենսդիր իշխանություն բնականաբար պետք է երաշխավորենք ՄԻԲ-ի անկախությունը, որովհետև ՄԻԲ-ի անկախությամբ պայմանավորված մեր երկրում մարդու իրավունքների պաշտպանությունը։ Ինչ ուզում եք ասեք, միշտ, հա, գործադիր իշխանությունը բոլոր երկրներում ավելի շատ հակված է իրավունքների խախտման, կոպիտ ասած։ ՄԻԲ-ը պետքա հակակշռի, պետությունն առհասարակ այս տրամաբանությամբ է աշխատում եւ մեզ պետք է ստեղծել վերջապես կայացած ինստիտուտներ, որոնք կհակակշռեն իրար, ինչի արդյունքում պետությունը կզարգանա եւ ՄԻԲ-ը սրա կարևորագույն բաղադրիչներից մեկն է։ Այսինքն, երբ որ մենք ասում ենք, որ ինստիտուտները պետք է առողջանան, մենք իհարկե առաջին հերթին նաև ի նկատի ունենք մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը։ Ես կարող եմ փաստել, որ այսօր ունենք կայացած մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ ողջ աշխատակազմով հանդերձ, բավականին լուրջ աշխատանք է իրականացվել։ Պարոն Թաթոյանը նաև շատ կարևոր արձանագրումներ ունի արած հայ-ադրբեջանական այս պատերազմի նաև արդյունքներով եւ դրա հետևանքների վերաբերյալ, հումանիտար միջազգային խնդիրների վերաբերյալ, գերիների վերաբերյալ, բազմաթիվ պատերազմական հանցագործությունների վերաբերյալ, ինչը գնահատանքի է արժանի։ Եվ նաեւ մեր կողմից էլ մեկնաբանվել են մյուս, հա, դետալները, որտեղ մենք տեսել ենք որոշակի քաղաքական ուղղվածություն, այսինքն մենք արդարացիորեն մեկնաբանել ենք երևույթներն այնպես, ինչպես որ մտածել ենք եւ առնվազն նույնը ակնկալում ենք նաեւ մեր անդիմախոսներից, եթե նրանք իրենց ընդդիմախոս են համարում այս պարագայում մեզ։ Ինձ օրինակ ընդհանրապես դուր չի գալի, որ խորհրդարանական ընդդիմությունը պարոն Թաթոյանի մասին այսքան խոսելուց նրան դիրքավորում է որպես օրինակ ընդդիմադիր։ Ինձ մոտ այս տպավորությունն է ստեղծվում ամեն դեպքում ընդդիմադիրների ելույթներից, ես օրինակ պարոն Թաթոյանին կոչ կանեի, ինչ որ մի կեր պարզագանքեր, որպեսի տպավորություն ստեղծվի, որ պարոն Թաթոյանը ընդդիմադիր գործնույթը իրականացնում, որովհետև խորհրդարանական ընդդիմությունը ամեն դեպքում իրենց ելույթներով այդ նկարագիրն է տալիս պարոն Թաթոյանին, ինչ ինձ դուր չի գալիս, ես առնվազն պարոն Թաթոյանի ելույթներից լսել եմ, որ ինքը քաղաքական գործնույթություն չի ծավալել եւ չի էլ ծավալելու, դրա համար ես
բացը կարծում եմ այս հարցը կարա պարզաբանի պարոն Թաթյանը։ Տիկին Գրիգորյանը արտադրության փոխնախարար էր մի շարք ոլորտներ համակարգում ոստիկանական բարեփոխումների մասնավորապես, եւ հիմա մենք տեսնում ենք, որ այդ այդ ստրուկտուրայում, հա, արտադրության նախարարությունը նախարարի փոփոխությունից հետո փոխնախարարը հրաժարական տվեց, հիմա երկրորդ փոխնախարարն է հրաժարական տալիս եւ տեղափոխվում է MIP, արդյոք այստեղ Կարեն Անդրեասյանի թիմով է գալիս եւ կարիք կար մյուս կադրերից ազատվելու, հա, եւ արդյոք չեք գտնում, որ Տիգին Գրիգորյանը բավական հաջող էր աշխատում փոխնախարարի պաշտոնում, եւ այս փոփոխությունը, հա, տեղափոխումը կարող է դիտարկվել որպես ռեսուրսների ոչ արդյունավետ օգտագործում։ Գիտեք, մեզ մոտ էլ անկեղծ քննարկումը եղել է, եւ կարծում եմ շատ առողջ է այդ քննարկումը, երբ որ դիտարկում ես մի պաշտոնյայի մի պաշտոնում եւ նաեւ նրա նախորդ, հա, որը նախորդ պաշտոնում եւս բավականին արդյունավետ է աշխատել, եւ այդ հարցը մենք ինքներս մեզ տվել ենք, բայց այսօր մենք հասկանում ենք, որ մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը բավականին կարևոր առաքելություն ունի իրականացնելու ոչ միայն Հայաստանում, այլև Հայաստանից դուրս միջազգային ացիաններում, եւ այս առումով հենց գնահատելով Տիկին Գրիգորյանի աշխատանքը արտադրության փոխնախարարի պաշտոնում կայացվել է այս որոշումը։ Ինչ վերաբերվում է այս պահին արտադրության նախարարությունում տեղի ունեցող կադրային փոփոխություններին կամ փոխնախարարների փոփոխությանը, ապա Սուրենը Գրիգորյան, արտադրության նախին փոխնախարարը, քաղաքացիական պայմանագիր 2020 անդամն է, մեր քաղաքական համախոհն է, մեր ընկերն է, ում հետ մենք շարունակում ենք աշխատանքներ, եւ պարոն Գրիգորյանին ես շատ ցանկանում տեսնել մեր պետական կառավարման համակարգում մեկ այլ պատասխանատու պաշտոնին, եւ կարծում եմ, որ առաջիկայում հնարավոր է նման բան տեսնենք, այսինքն մենք այստեղ խնդիր չունենք, հա, ինչ որ սենց խմբային մտածելակերպի թիմով գալ, թիմով գնալ, մենք մեծ ընդհանուր թիմ ունենք, որտեղ ըստ նպատակահարմարության լինում են վերադասավորումներ հանուն ավելի արդյունավետ աշխատանքի։ Այդ դրամաբանության մեջ է նաեւ Տիկին Գրիգորյանի առաջադրումը որպես MIP տեխնացու, հաշվի առնելով նաև, ելի եմ կրկնում, Տիկին Գրիգորյանի մասնագիտական ունակությունները, հաշվի առնելով Տիկին Գրիգորյանի արժեքները, եւ այն, որ MIP կառույցը պետքա չլինի կուսակցական, չքաղաքականացվի եւ մնա իր մասնագիտական տիրույթներում, այս իմաստով մենք վստահ ենք Տիկին Գրիգորյանի վրա, եւ սրանով է պայմանավորված եղել մեր ընտրությունը։